մեծ պետությունները, նայեք, եթե նույնիսկ ունեն մեծ հակասություններ, բայց ունեն նաև ընդհանուր համագործակցության կամ ընդհանուր շահերի կետեր։ Մենք միշտ մտել ենք այդ ընդհանուր շահերի կետը, որտեղ մենք կարող ենք շահել։ Ռուսաստան, Միացյալ Նահանգներ, Ռուսաստան, Եվրամիություն հարաբերություններում։ Երբեք չի եղել այլ կարգի պրոբլեմ եւ չենք արել։ Ինչ է անում հիմա Հայաստանի իշխանությունը, մտնում է հենց բախման, մեծ գերպետությունների բախման կետը։ Հենց արանքում է հայտնվում։ Եվ վերջի այս ուղղակի անհետետությունը, օրինակ, Ուկրաինայի նախագահի Զելենսկուն այստեղ հրավիրելն էր։ Այն հայտարարությունները, որը արվել է Հայաստանի տարածքից, ուղղակի անթույլատրելի է միջազգային հարաբերություններում։ Պաշտոնապես քո ռազմավարական դաշնակցի հետ, դաշնակցի նկատմամբ այդպիսի հայտարարություններ անել Հայաստանի հողի վրա, չգիտեմ, իրենք ինչ պիտի անեն Ռուսաստանի հետ բացատրվելու համար։ Չմտնել ընդհանրապես ռուս-ուկրաինական հարաբերությունների արանքը, մի մտեք, սենց լավ տեղ չի տանում դա։ Եվ տվյալ դեպքում, նայեք, եթե պրոբլեմները լինեն, գինը դուք եք տալու։ Կարող է հետո ինչ որ բանը Նիկոլ Փաշինյանը ասի, դե սխալվել եմ, ուրիշ ձև էի մտածել, բայց մարդ չի ուղղում իր սխալները, եթե այդ սխալների գինը ինքը չի տալիս, այլ ուրիշներն են տալիս։